Սիրելի քաղաքացիներ, օրեր առաջ վարչապետի հետ ներկայացրեցինք Հայաստանի Հանրապետության քաղաքացու կենսաչափական նոր անձնագրի դիզայնը գեղարվեստական լուծումների շեշտադրմամբ։ Այս պահին գտնվում եմ Նիդեռլանդների թագավորությունում, Հարլեմ քաղաքում, որտեղ տեղակայված է մեր մասնավոր գործընկերոջ Այն Group ընկերության արտադրամասերից մեկը։ Հենց այստեղ ենք տպագրելու Հայաստանի Հանրապետության քաղաքացու կենսաչափական նոր անձնագիրը։ Այստեղ մենք աշխատում ենք ոլորտի լավագույն մասնագետների հետ, ինտեգրելու ձեզ ներկայացված էսքիզները Visa էջերի տպագրական տարբերակներում, պահպանելով անվտանգային բոլոր երաշխիքները։ Քչերը գիտեն, որ գունային համադրությունից կախված է, թե որքան դյուրին կամ որքան բարդ կարող է լինել անձնագրի կեղծումը, իսկ մեր նպատակը այն գրեթե անհավանական դարձնելն է։ Մեկ այլ սկզբունք է այն, որ Visa էջերում նկարները պիտի զբաղեցնեն անձնագրի 1/3 մասը կամ պիտի չծածկեն ջրանիշը, որը թեք լույսի ներքո Հայաստանի Հանրապետության զինանշանի պատկերն ունի։ Այսպիսի կանոնները շատ են, իսկ մեր նպատակը գեղարվեստական լուծումների եւ անվտանգության ճիշտ համադրությունն է։ Եվ հենց Հայաստանի Հանրապետության համար, օրինակ, մշակվել է հատուկ լուծում, որ թղթի բաղադրության մեջ առկա է Հայաստանի Հանրապետության դրոշի գույներով մանրաթելեր։ Արդյունքում ունենալու ենք այնպիսի անձնագիր, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս ունենանք հարազատության զգացում, կրենք այն մեծ հպարտությամբ, իսկ արժանապատիվ ճամփորդությունը լինի երաշխավորված։ Վստահ եմ, որ 2026 թվականի աշնանը կարձանագրենք հենց այսպիսի իրավիճակ։